Լիաննա Սարաջյանն ուսուցչուհի է, աշխատում է ֆիզմատ դպրոցում, պատերազմի պատճառով փոխել է մասնագիտությունը, ընկերուհու հետ աշխատում են որպես խոհարարի օգնական, կատարում են ցանկացած աշխատանք, ամեն ինչ անում են բանակի ու զինվորի համար։ Մեծ հաճույքով եմ կատարում մենք բոլորս, մեր խումբը մեծ հաճույքով կատարում ենք այդ բոլոր աշխատանքները, որովհետև գիտենք, որ դա ի նպաստ մեր զինվորի, ի նպաստ հաղթանակի, ի նպաստ մեր հայրենիքի, որտև հայրենիքն ամեն ինչ է, որտև հայրենիքը սկսում է ամեն ինչից, հայրենիքում մանրուքներ չկան։ Հայկ Գալստյանը բժշկականի առաջին կուրսի ուսանող է, Մարտակերտից է, արդեն 4 օր աշխատում է որպես բուժակ։ Մենք նասիլկա ենք բերում, վիրավորներն ենք տանում, վիրակապեր ենք խանում, բժիշկներին օգնում ենք։ Մուրազար Զումանյանն էլ Երևանի Հերացու անվան բժշկական պետական համալսարանի 3-րդ կուրսի ուսանող է, այս օրերին արդեն կողմնորոշվել է մասնագիտության հարցում։ Ավելի մասնագիտական ուղղվածությունը ավելի եմ խորացնում, արդեն համոզվում եմ, որ ճյուղով կարող եմ ես աշխատել, ու որ ավելի պետք կգա ինձ, արդեն ավելի հեշտացնում է, միջև այստեղ գալս ես դեռևս կողմնորոշված չէի, ինչ մասնագիտություն պետք է ընտրեմ, բայց արդեն երևի 99%-ով արդեն որոշել եմ ինչ մասնագիտության մեջ պետք է խորանամ ես։ Եվ երևի վիրաբույժ։ Ապագա վիրաբույժի խոսքով բժիշկներն էլ զինվորների նման առաջնագծում են։ Երկրորդ բանակը, երկրորդ պատերազմը արդեն բժիշկներն էլ իրանց մարդն են այստեղ մղում, որպեսզի ոչ մի կյանք չկորցնենք։ Կամավորները վստահեցնում են, աշխատելու են մինչև հաղթանակի օրը, որն անպայման գալու է համազգային պայքարի և ջանքերի շնորհիվ։ Հայը երբեք չի ծնկի, մենք հաղթելու ենք միասին, ազգովի։ Խորհուրդ ենք տալի ամենակարևորը խուճապի չմատնվել, որտեղ մեր զինվորները շատ լավ պահում են մեր հողերը, իրանց այդ ոգին ոչ մի զինվոր չի կարող մերի նման լինի։ Մենք շատ ուժեղ ենք ու խնդրում են բոլորին խուճապի չմատնվել, մենք կարողանալու ենք, հաղթելու ենք։ Զինվորներին կմաղթեի ինչպես շարունակել են այնպես այդ նույն վստահությամբ իրենց մարտը մղեն և անպայման հաղթելու ենք։ Ալլա Դավթյան, Գոհար Ուստամյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։